Արցախի անկախության ճանաչման պահանջով այսօր կառավարության դիմաց բողոքի ակցիա են արել 5165 շարժումը եւ մի շարք հասարակական-քաղաքական գործիչներ։ Հավաքվածները դեմ են իրենց խոսքով գործող իշխանությունների կողմից Արցախ-Ադրբեջանի կազմում թողնելու քաղաքականությանը։ Հայաստանը պետք է ճանաչի Արցախը, որպեսզի կարողանա նրա անվտանգությունը ապահովել, ասել են հավաքվածները, պահանջել, որ գործող իշխանությունը քայլեր ձեռնարկի նաեւ Արցախի անկախության միջազգային ճանաչման համար։ Հավաքվածները շեշտել են, որ առանց Արցախ չկա նաև Հայաստանի անվտանգություն։ Սա պետք է հասկանա յուրաքանչյուր հայ, և եթե մենք այսօր զիջում ենք Արցախը, վաղը զիջում ենք Սյունիքը, միսօրը զիջում ենք Երևանը, թող յուրաքանչյուր հայ իր տանը նստած հասկանա, որ դա պարզապես անմտություն է թողնել, որ թուրքը հասնի յուրաքանչյուրից դուրը ծեծելուն, և մի օր նոր միայն հիշենք, որ մենք պետք է դուրս գանք պայքարի։ Նույն կարգավիճակը, ինչ որ ունի Հայաստանը, նույն կարգավիճակը պիտի ունենա Արցախը, դա երկրորդ հայկական պետությունն է, անկախ պետություն, որի դիրքորոշումը քաղաքական, այդ թվում արտաքին քաղաքական, երբեք չի կարող տարբերվել Հայաստանի դիրքորոշումից։ Բայց այսօր ինչ է ստացվում, որ Արցախը մնացել է միայնակ, որովհետև Հայաստանը եւ Ադրբեջանը իրենք են նույնացրել իրենց դիրքորոշումները։